սիրելի հայրենակիցներ, Շիրակի գյուղական համայնքների բազմաթիվ խնդիրները մարզի սուր սոցիալ-տնտեսական հարցերից են։ Վերջին տարիների ընթացքում մշտապես նվազում է գյուղական բնակչության թիվը, ինչպես բնակչության բնական անկման, մահացությունը գերազանցում է ծնելիությունը մարզում, այնպես էլ միգրացիոն արտահոսքի հաշվին։ Գյուղական տարածքների դեպոպուլյացիայի գործընթացն այնքան ակտիվ է, որ անընդհատ ավելանում է փոքր թվով բնակիչներ ունեցող գյուղական համայնքների թիվը։ Մարզի գյուղական բնակչության թվի նվազման հիմնական պատճառները զուտ սոցիալ-տնտեսական հարթությունն են։ Առաջին հերթին գյուղական բնակավայրերին բնորոշ է ցածր կենսամակարդակը և գործազրկության համեմատաբար բարձր մակարդակը։ Աշխատունակ բնակչության ակտիվ մասը տեղափոխվում է քաղաքներ, ինչն էլ իր հերթին նպաստում է գյուղական տարածքների հետագա սոցիալ-տնտեսական լճացմանը, քայքայմանը և ապաբնակեցմանը։ Մեկ այլ խնդիր, որը արտահոսքի պատճառներից մեկն է, գյուղական բնակչության կյանքի ցածր որակն է, սոցիալական ենթակառուցվածքների, կրթական, բժշկական, ժամանցի, տրանսպորտի և հիմնական ծառայությունների, առաջին հերթին պետական ծառայությունների անհասանելիության, ինչպես նաև բնակարանային պայմանների և կոմունալ ծառայությունների անբավարար տրամադրման պատճառով։ Վերջին տարիների ընթացքում գյուղական բնակավայրերը ոչ միայն չեն աճել, այլ էապես կորցրել են իրենց սոցիալական ենթակառուցվածքները կառավարության այսպես կոչված օպտիմալացման գործընթացների պատճառով։ Բարեփոխման անվան տակ Շիրակի մարզում փակվելու են 40-ից ավելի գյուղական դպրոցներ, ինչպես նաև ամբուլատորիաներ և այլ սոցիալական նշանակություն ունեցող հիմնարկություններ։ Օպտիմալացնելով դպրոցներն ու հիվանդանոցները գյուղական բնակավայրերի բնակչության կրճատման քողի տակ, իշխանությունները փաստացի նպաստում են այս գործընթացի ավելի մեծ մասշտաբով ուժեղացմանը։ Մինչդեռ պետությունը շարունակում է սոցիալական ոլորտի օպտիմալացման քաղաքականությունը, որը գյուղական բնակչության կողմից ընկալվում է որպես ազդակ։ Պետությունը շահագրգռված չէ, որ մարդիկ ապրեն գյուղում։ Եվ հատկապես ցավալի է, որ այս գործընթացը ընթանում է շատ արագ տեմպերով։ Մեզ շատ քիչ ժամանակ է մնացել։ Ի վերջո, մի քանի տարի անց մենք ստիպված կլինենք զրոյից ներդրումներ կատարել այդ լքված տարածքներում, կորցնելով այն ամենը, ինչը ներդրվել է նախկինում։ Շնորհակալություն։ Թադևոս։